Բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, բարի օրենք մաղթում բոլորին։ Այսօր մեր առաջին եթերն է 2016 թվականի, հուսանք որ 2016 թվականի մեր եթերները կլինեն ժպիտներով լի։ Բարի լույս, սիրելի բարեկամներ, բարի լույս, սիրելի հեռուստադիտողներ, ուրախ ենք արդեն նոր 2016 թվականի շրջանակներում ողջունել բոլորին։ Եվ համոզված ենք, որ այս տարին լինելու է նորանոր ձեռքբերումների և կարևոր առողջության տարի է, մենք էլ կփորձենք հնարավորինս օգնել նաև ձեզ այդ հարցում, որպեսզի հետաքրքիր դեղատոմսերով, հետաքրքիր նորություններով և ինֆորմացիայով անպայման կիսվենք ձեզ հետ և տարին նաև դարձնենք նորություններով լի տարի։ Եվ այդ ինֆորմացիայից սկսենք խոսել, որ ամեն տարվա հունվար ամսի երկրորդ կիրակին նշվում է աշխարհում որպես կրոնի համաշխարհային օր։ Այո, եւ նշենք, որ այս օրը նշվում է ՄԱԿ-ի նախաձեռնությամբ եւ նշվում է ամբողջ աշխարհում, սիրելի բարեկամներ։ Այս տոնի պատմությունը, սիրելի բարեկամներ, սկսվել է 1950 թվականից, երբ ԱՄՆ-ում Բահայան կհավատքի կառավարման ազգային մարմին այս տոնը սահմանել է որպես աշխարհի բոլոր կրոնների համախմբման օր։ Նպատակն է, սիրելի բարեկամներ, որպեսզի հանրայնացնեն այն գաղափարը, որ կրոնը դա համաշխարհային երևույթ է և նա հատկապես միավորում է աշխարհը, այլ ոչ թե ստեղծում է տարաձայնություններ տարբեր կրոնների միջև, ինչը մենք այսօր ցավոք սրտի ականատես ենք լինում աշխարհում։ Նպատակ այն էր, որ կրոնը դա մարդկանց միավորման և մարդկանց գաղափարը մաքրելու համար է և ոչ թե միմյանց հոշոտելու և ամեն մեկը իր էշը առաջ քշելու։ Եվ իհարկե մարդկային մշակույթի և քաղաքագրթության հիմքում ընկած է հենց կրոնը, և ճիշտ նշեց Սևակը, որ կրոնը միտված է այն գաղափարին, որպեսզի բոլորին միախմբեն մի գաղափարի շուրջ։ Այո, եւ սիրելի բարեկամներ, այս տոնը հատկապես վերջին տարիներին նշվում է այն ուղղվածությամբ, որ պետք է բոլորին հստակորեն ներկայացնել կրոնի նշանակությունը հատկապես ժամանակակից աշխարհում, որովհետև ինչ էլ խոսում ենք, այնուամենայնիվ գալիս ենք այն գաղափարին, որ այսօր բավականին սրվել է ամբողջ աշխարհում այդ կրոնական հարաբերությունները, և ժամանակն է, կարծում եմ, որ բոլորս մի պահ գոնե կանգ առնենք և հասկանանք, որ տարբեր կրոններ ունենալը դա դեռ չի նշանակում, որ պետք է միմյանց վերացնենք կամ պետք է միմյանց վնասենք, այլ ընդհակառակը պետք է կրոնները համախմբեն մեկ գաղափարի մարդասիրության շուրջ, որովհետև ի վերջո բոլոր կրոնների գաղափարը հիմնական դա մարդասիրությունն է, մարդակենտրոնությունն է, և պետք չի մարդ վերացնել հանուն սեփական կրոնի։ Եվ իհարկե շնորհավորում ենք կրոնի համաշխարհային օրը, իսկ հիմա մեր եթերում գեղեցիկ երաժշտություն։ Ընտրեմ երաժշտություն, որից հետո սիրով կվերադառնանք, սիրելի բարեկամներ։ Կրկին վերադարձանք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, նշեցինք, որ չէինք էլ կարող չանրադառնալ, որ երեք եղել էր կրոնի համաշխարհային օրը, իսկ այսօր Սևակ ներկայացրու, թե ինչ օր է։ Այսօր, սիրելի բարեկամներ, սկսվում է առաջավորած պահք, այսօր հունվարի 18-ն է, և այսօրը մեկնարկում է առաջավորած պահքը, որի դեպ հատուկ է միայն հայ առաքելական Սուրբ Եկեղեցում, սիրելի բարեկամներ, պահքը տևում է 5 օր, այս տարի այն ավարտվում է հունվարի 22-ին։ Իդեպ, սիրելի բարեկամներ, առաջավորած պահքը հաստատվել է Սուրբ Գրիգոր Լուսավորչի կողմից, իդեպ, քանի որ այն առաջինն է եղել, հենց այդ պատճառով էլ կոչվում է առաջավորած պահք։ Շատերը չգիտես ինչու, այս պահքը շփոթում են մեծ պահքի հետ, սա դա չէ, սիրելի բարեկամներ, այս պահքը ընդամենը տևում է 5 օր, այն առաջին պարքն է, այդ պատճառով է կոչվում առաջավորած։ Եվ ինչպես ավանդում եմ ես պատմությունս, սիրելի բարեկամներ, խորվիրապից ելնելուց հետո Սուրբ Գրիգոր Լուսավորիչը տիրոջ հրաշքով դարձի եկած տրթատ արքային և հայոց մեծերին և նաև ամբողջ ժողովրդին քարոզում էր 65 օր շարունակ, և սիրելի բարեկամներ, այդ 65 օրերից 5-ի ժամանակ նա պատվիրում է պահեցողությամբ և ապաշխարությամբ պատրաստվել, որովհետև այդ քարոզներից և այդ ապաշխարության 5 օրերից հետո նրանք պետք է մկրտվեին։
Եվ իհարկե սիրելի հեռուստադիտողներ, հնում պահ կասելով հասկանում էին մեր օրյա ծոմը, այսինքն ընդհանրապես ոչինչ չէին ուտում ջրի սակավ օգտագործմամբ և բանջարեղենի սակավ օգտագործմամբ, բայց հետագայում դրան միացավ նաև բանջարեղենի սակավ օգտագործումը և մեղրը։ Իդեպ սիրելի բարեկամներ, նշենք, որ այսօր մեր եկեղեցին պահք պահելու կերպը կամ ծովը թողնում է հավատացյալի հայեցողությանը և իդեպ նշենք, որ այս պահքը, առաջավորած պահքը նախորդում է Սուրբ Սարգսի տոնին, սակայն պետք է նշենք, որ այն այս տոնի հետ որևէ կապ չունի։ Եվ պահելուց առաջ անհրաժեշտ է գնալ եկեղեցի, մասնակցել երեկոյան ժամերգությանը և աղոթել։ Սիրելի հեռուստադիտողներ, պետք է քաջ գիտակցել, որ պահքը մարմնի համար չէ, այլ հոգին մաքրելու համար է։ Իդեպ բոլոր այն երիտասարդները, ովքեր ուզում են, որ աղի բլից ուտեն, որը նաև ժողովրդական գեղեցիկ ավանդություն է, որ մինչև այսօր փոխանցվել է սիրելի բարեկամներ, նշենք, որ աղի բլիթը, եթե պետք է ուտեք և ուզում եք, որ երազում ձեր սիրեցյալը ձեր ջուր տա և Սուրբ Սարգսին էլ լինի բարեխոս ձեր սիրո համար, ապա պետք է այս ընգորյա պահքի շրջանը պահեք սիրելի բարեկամներ և նաև անպայման Սուրբ Սարգսի տոնին մասնակցեք պատարակի, ստանաք հաղորդություն և նոր միայն դուք հնարավորություն կունենաք տեսնելու ձեր սիրեցյալին երազում։ Դու երբևից է կերել ես քո բլիթը և տեսել ես քո սիրեցյալին քո երազում։ Ես աղի բլիթ շատ եմ կերել, որովհետև աղի ամեն ինչ շատ եմ սիրում, չեմ կերել նրա համար, որ տեսնեմ իր սիրեցյալին, ուղղակի կերել եմ, քանի որ աղի է և վերջում էլ ջուր եմ խմել ու իմ սիրեցյալը ջուրը բերել է, ես էլ ասել եմ, չեմ ուզում, ես ծարավ չեմ, տեսով ծարավա իրան դուրդով։ Դրա համար էլ տանը մնաց իր սևակ։ Այո, այո։ Ինչև է սիրելի հեռուստադիտողներ, իսկ հիմա վարսահարդարում մեր… Այո, մեր եթերում վարսահարդարման ժամն է սիրելի բարեկամներ, տեսնենք ինչ հետաքրքիր ինֆորմացիա կտրամադրեն մեզ, որից հետո արդեն վարսահարդարված կվերադառնանք տաղավար։ Կրկին վերադարձանք տաղավար սիրելի բարեկամներ, կրկին բոլորիդ ասում ենք բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց նոր են միացել մեզ, պատրաստվեք, ձեր սուրճը վերցրեք, հարմար տեղավորվեք, որովհետև բավականին հետաքրքիր թեմայից պիտի խոսենք սիրելի բարեկամներ։ Քանի որ հունվարի 17-ը ոչ աշխատանքային օր էր, բայց մենք չենք կարող չանրադառնալ մի քանի կարևոր տեղեկության, նշենք, որ հունվարի 17-ը եղել է մանուկների գյուտերի համաշխարհային օրը։ Իդեպ սիրելի բարեկամներ, հատկանշական է, որ այս օրը նշելու համար ընտրվել է ամերիկացի պետական գործիչ, դիվանագետ, գիտնական, գյուտարար լրագրող Բենջամին Ֆրանկլինի ծննդյան օրը։ Իդեպ նա իր առաջին գյուտը լողալու համար ձեռքերի լաստը ստեղծել է 12 տարեկանում։ Եվ յուրաքանչյուր տարի ավելի քան 500 000 երեխա և դեռահաս հայտնագործում են տարբեր խաղեր, ստեղծում և փոխանակում են տարբեր ռոբոտներ, խաղալիքներ։ Եվ առհասարակ պետք է նշենք, որ մանկական գյուտերը, որոնք իրականացում են երեխաներ, անկասկած մեր կյանքը դարձնում են էլ ավելի հեշտ և էլ ավելի դիվին։ Եվ պետք է ուրախանալ երիտասարդ տաղանդների գյուտերով և նրանց ոգեշնչել, որպեսի ավելի լավ գյուտեր։ Հնարեն և… Անպայման պետք է անդրադառնանք այն փաստին, որ այսօր Հայաստանում բավականին մեծ առաջընթաց կա այդ իմաստով և հատկապես ռոբոտների, ռոբոտաշինության առումով մեր երիտասարդները, մեր պատանիները պետք է նշենք, որ բավականին լուրջ հաջողություններ են գրանցում և նաև բավականին հետաքրքիր գյուտեր են ունենում, ես վերջերս օրինակ տեսա մի երիտասարդի, ով բավականին հետաքրքիր տարբեր մաշված իրերից իր համար փորձում էր կենցաղային իրեր պատրաստել, որոնք բավականին պետք է նշել, որ հետաքրքիր է, և ես համոզված եմ, որ նմանատիպ երեխաներին, եթե հնարավորություն տրվի իրենց մտածած գյուտը, իրենց մտածած որև է նախաձեռնությունը կյանքի կոչել, ապա նրանք բավականին մեծ առաջընթաց կունենան և մենք մեր երկիրը կկարողանանք նաև այդ տեսանկյունից։ Ես իմացել եմ, լսել եմ, որ դու փոքրիկ ժամանակ նույնպես
գյուտեր է սարել, չգիտեմ կարելի է դա գյուտ համարել թե ոչ, կոմբայններ ես պատրաստել։ Այո, ես օրինակ փոքր ժամանակ փորձում էի, չգիտեմ հայերեն այդ բառը ոնց են ասում, ոտնակ, հա, ոտնակով, այսինքն պեդալով, այսպես ասեմ, հեծանիվի ոտնակով խոթընձող սարք էի ուզում պատրաստել։ Եվ առաջին սարքը դու ես պատրաստել, չէ՞, Ստեփակ։ Առաջինը չէր, ուղղակի ես ուզում էի նման բան պատրաստել, բայց այնպես ստացվեց, որ կիսատ մնաց վերջում, չէ՞, ստացվեց, ուղղակի որոշ դետալների պատճառով ինքը կիսատ մնաց։ Ապրի, Ստեփակ։ Եվ անպայման Հայաստանում մի օր իմ ծննդյան օրը կդնեն մանկական գյուտերի օր։ Ափսոս, ափսոս, Ստեփակ։ Իսկ հիմա սիրելի հեռուստադիտողներ, կարճատև դադարից կմիանանք նորից տաղավար։ Գնացինք։ Ողջույն։ Ձմեռը ցուրտ է, բայց նորաձևությունն իրենն է թելադրում անկախ եղանակից և ցրտերից։ Յուրաքանչյուր սեզոն ունի իր must-have իրերի ցանկը, որոնք պետք է լինեն յուրաքանչյուր կնոջ և աղջկա զգեստապահարանում։ Այսօր էլ կխոսենք 2016 թվականին նորաձև ձմռան must-have իրերից։ Վերարկուներ, սվիտերներ և սովորական չափսերից մեծ տաբատներ, oversize. Այս սեզոնում արական վերարկուներն առավել քան նորաձև են, երկարեցված փեշեր, իջեցված ուսագծեր, իսկ ահակտրվածքն այնպիսին է, ասես ուզում ես փաթաթվել տաք վերմակի մեջ։ Կանացի բլուզների հետ շատ նորաձև են դիտվում նաև տղամարդկային պիջակներն ու տաբատները, որոնց վրա ծալքեր են առաջանում քարելու ժամանակ։ Նման մոդելները ներկայացված են նորաձևության այնպիսի գիշատիչների հավաքածուներում, ինչպիսիք են Gucci-ն, Givenchy-ն, Carvana, Alexander Wang-ը։ Ավելի նրբագեղ վերարկուներ ներկայացված են Nina Ricci-ի և Isabel Marant-ի հավաքածուներում։ Լայն տաբատ շրջազգեստներ։ Այս սեզոնում այսպիսի տաբատները չափազանց նորաձև են, բացի այդ նրանք շատ հարմար են, իսկ ահա ազատ կտրվածքը և ձևվածքը թույլ կտա թաքցնել մարմնի թերությունները։ Դիզայներները խորհուրդ են տալիս այսպիսի տաբատների հետ կրել ազատ սվիտերներ կամ կիպ կարճ շապիկներ։ Ռոմանտիկ գոթական ոճ։ Սև գույնի սիրահարները կարող են ցնցալ, այս գույնը կրկին նորաձև է։ Մռայլ, բայց էլեգանտ սև գեղեցկությունը Fame Fatal ոճով ներկայացված է Calvin Klein-ի, Vera Wang-ի և մի շարք այլ հայտնի դիզայներների հավաքածուներում։ Սեզոնի արքատ թվիդ։ Այս սեզոնում թվիդից կարված հագուստը գրավել է ողջ նորաձևությունը, դուրս գալով դասական թվիդե վերարկուի սահմաններից։ Դիզայներներն առաջարկում են թվիդից կարված կիսաշրջազգեստներ, կոմբինիզոններ, սարաֆաններ և նույնիսկ տոպեր։ Այս տեսակի հագուստով թեթև է, միևնույն ժամանակ՝ տաք ու հարմար։ Ծալադարձերով կիսաշրջազգեստներ և տրիկոտաժե զգեստներ։ Ծալադարձերով կիսաշրջազգեստները կրկին գրավում են նորաձևության օլիմպը։ Դիզայներներն առաջարկում են ինչպես էլեգանտ դասական մոդելներ 80-ականների շնչով, այնպես էլ կարճեցված տարբերակներ նախկին դարի թենիսիստուների ոճով։ Նորաձև են նաև զուսպ տրիկոտաժե զգեստները, սակայն պետք է հիշել, որ տրիկոտաժը ընդգծում է մարմնի թերությունները, ուստի պետք է զգուշությամբ ընտրել այսպիսի զգեստներ։ Եղեք գեղեցիկ և նորաձև, անկախ ամառը, ձմեռ և անկախ եղանակից։ Կհանդիպենք։Եվ այսպես ելի բարեկամներ, կրկին վերադարձանք տաղավար, արդեն այս անգամ մեր գործընկերոջ հետ ենք, ասում ենք բարի լույս կերպարը։ Բարի լույս կայանեք, ինչպես ես։ Լավ, դուք ինչպես եք։ Շատ լավ, շատ բարձր տրամադրությամբ։ Իդեպս ելի բարեկամներ, այս տարվա շրջանակներում մեր առաջին հանդիպումն է տաղավարում հետ, և մաղթենք, որ այս տարին լինի նաև մեզ համար անփորձանք, եթերաշատ ու խաղաղ տարի։ Այո, թող լինի կանաչ եթեր։ Այո։ Եվ մեր գունավոր պավիլյոնի իհարկե։ Այսօր ինչից ենք խոսելու։
Դե խոսենք սեզոնային ինչ որ խնդիրներից, որը վերաբերում է նամանավանդ մազերին։ Սեզոնային խնդիր է, ցավալի, այո, ցավալի, որը վերաբերում է, որը վերաբերում է տղամարդկանց, նաև տղամարդկանց, այո։ Չնայած գիտեմ, որ սևակին դու ստիպել ես, որ գլխարկ դնի, իհարկե, համար կարծում եմ այդքան էլ չի սպառնում սևակին։ Տարբեր խնդիրներից կարող է առաջանալ իհարկե մազաթափությունը։ Առաջինը դա մարդը, երբ որ ստրեսների է ենթարկվում կամ գերհոգնած վիճակում է, նյարդային համակարգի խնդիրների ընթացքում ամենաշատը, որ ազդում է մարդու մազաթափության վրա, այդ խնդիրներն են։ Իսկ երկրորդը կարող է նաև առաջանալ վահանաձև գեղձի իհարկե վնասումից և շատ առատ մազաթափություն է լինում այդ ժամանակ։ Մազաթափություն կարող է առաջանել նաև հղիությունից հետո, ծնդաբերությունից հետո։ Հղիության ընթացքում կինը կարող է տեսնել, որ իր մազերը շատ արագ փարթամանում են եւ գեղեցկանում են, սակայն 3 ամիս անց կտրուկ ձևով մազաթափություն է առաջանում։ Իհարկե պետք է պայքարել նաև այդ տարբերակի դեպքում։ Իսկ դա պարտադիր կանոն է, թե լինում է պատահում է դեպքեր եւ լինում է պատահում է դեպքեր եւ կարծում եմ ինչպես ամեն ինչ բացառություններ նաև կլինեն բնության մեջ, ամեն ինչ ունի իր բացառությունները։ Նաև կարող է ուտելիքից առաջանալ մազաթափություն, երբ որ կամ ճարպակալում հիմնականում։ Կարող է շատ ածխաջրեր եւ ճարպեր օգտագործի անհատը եւ դրանից մազաթափություն եւ ճարպոտ մաշկ առաջանա։ Գեղձերը վնասվում են եւ այդ ընթացքում արդեն առաջ են գալիս նմանատիպ խնդիրներ։ Սակայն կարող է նաև հակառակ արդյունքը լինի, երբ որ սպիտակուցների պակաս է ունենում մարդը, նամանավանդային աղջիկների մոտ կարող է դա առաջանալ, հիմնականում ովքեր որ դիետաներին են հակված եւ շատ քիչ են սնվում, դրանից նույնպես կարող է առաջանալ։ Այսօր վանից գնում ենք տուն եւ ամեն իրիկուն ուտում ենք խոզի չալաղաչ։ Իր դեպ ասեմ, որ սխալ սնումից էլ կամ ընդհանրապես մազերը չսնելուց էլ առաջանում մազաթափություն եւ ճարպակալում, ինչպես նաեւ մազերի չվարձ։ Այսինքն անխուսափելի է մազերի, պետք է պարզապես այստեղ աշխատել, ճիշտ սնվել, պետք է ճիշտ պահել օրգանիզմը, որքան հնարավոր է շատ։ Իսկ եթե մենք ճարպակալել է արդեն մեր գլխամաշկը, այդ դեպքում նույնպես կարելի է օգտագործել բնական բուժիչ մեթոդներ, օրինակ ամպրանը կարելի է վարունգի եւ կաղամբի հյութերը հավասար քնակությամբ լոսյոն պատրաստել, բալասան պատրաստել եւ դրանով մշակել մազերը։ Կարելի է նաեւ 3 զեյթունի, հա, ասեմ, զիթապտղի ձետ լցնել, տաքացնել մի փոքր եւ դրա մեջ ավելացնել կիտրոնի հյութ, եւ դա նույնպես շատ լավ բալասան է մազերի համար։ Եվ առաջարկ երևի թե դա իհարկե այն դեպքում, եթե կողմնակի ազդեցություն, այսինքն ված սնունդը կամ, չգիտեմ, տարբեր տեսակի հիվանդությունները կամ նաև հղիությունը, բայց ինձ թվում է փրկություն չկա, եթե մարդը ինքը գենետիկորեն այդպես է, այսինքն իրենց մոտ գենետիկերպով գալիս է ճաղատությունը, ինձ թվում է այդ դեպքում փրկություն դժվար թե լինի։ Ճաղատություն նույնպես կարող է առաջանալ սեզոնային փոփոխություններից, ի դեպ ասեմ։ Հիմա օրինակ աշնան, ծնվան հետ, այո, կապված իհարկե մարդու օրգանիզմը լարվում է, տարբեր ստրեսների է ենթարկվում, գիտակցաբար թե անգիտակցաբար, իսկ ամենալավ օգտակար սեզոնը, որը հանդիսանում է մազերի համար, ամենալավ սեզոնը, դա օգոստոսից մինչև աշնան կեսեր ընկած ժամանակահատվածն է, երբ որ շատ լավ աճում են մազերը։ Պարզ է, շնորհակալություն Գայանեք, ես շնորհակալություն նաև քեզ, Սևակ։ Խնդրեմ, ես միշտ պատրաստ եմ ուսաբանել, այո, իհարկե։ Այսքանը, սիրելի բարեկամներ, այս պահի համար ասենք շնորհակալություն մեր գործընկերոջը։ Իսկ հիմա, սիրելի հեռուստադիտողներ, լսենք գեղեցիկ երաժշտություն եւ վերադառնանք տաղավար։ Այո։ Չէ, իմ մազը բայց մինդեն։ Գնացինք։ Այն ամենայն վերադարձանք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ, եւ այսպես արդեն բաց սենյակի հյուրասրահը բացել է իր դռները եւ մենք արդեն մեր հյուրին դիմավորել ենք ու ես ուզում ենք սիրով
ներկայացնել ձեզ իր հերթը։ Ներկայացնենք մեր հյուրին, այսօրվա մեր հյուրն է հոգեբան Արծվի Հարությունյանը։ Բարի լույս։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն։ Դուք ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Շնորհակալություն։ Տրամադրությունը նորմալ, բարձր։ Շատ լավ է։ Եվ երևի թե առաջին հերթին խոսենք այս օրերին ավելի համահունչ, հա, խնդրի մասին։ Մարդիկ արդեն հետոնական ծանրաբեռնվածությունը թոթափում են, սկսում են իրենց աշխատանքային բուրըն ընթացքը, և բնականաբար լինում են նաև դեպքեր, երբ դրանք ուղղակի հոգեբանական լուրջ խնդիրներ են առաջ բերում, այդ օրերից հետո, այդ կերուխումից ծանր օրերից հետո տրամադրվել աշխատանքի։ Որպես հոգեբան այս դաշտի մեջ դուք ինչ խնդիրներ եք տեսնում և նրանք ինչպես կարելի է հատկապես հաղթահարել։ Այդ կապակցությամբ ես ավելի հավանական եմ համարում, որ երևի թե խնդիրը մասնագիտական ընտրության մեջ է, նոր հետո ինչ-որ անհատական առանձնատկություն է, որովհետև եթե մարդը սիրով չի ընտրել իր աշխատանքը, դրան վերադառնալը ինձ թվում է բավականին ներքին դժվարություններ կարող է առաջացնել, և հակառակը, օրինակ ես ավելի շատ անհամբեր եթե պետք է 10 օր անցնի, որ գնամ աշխատանքի, քան թե որ մտածեի Իրանի մի քիչ էլ տանում նայեմ կամ մի քիչ էլ ազատինենք, այսինքն այստեղին, այստեղ էմոցիոնալ դաշտում խնդիր առաջանում է, երբ որ մարդը չպատճառով չի սիրում կամ հոգնել է իր աշխատանքից։ Ես դրա հետ եմ առաջերտին կապում, այո, որովհետև դրանից հետո իհարկե նորից նույն վիճակը, նույն պայմանները մանան, եթե ինչ-որ կամ հետաքրքիր կամ շահագրգռող բան չկա, իհարկե վերադառնալը շատ դժվար է, իմ կարծիքով այսպես։ Այսինքն պետք է մասնագիտություն ընտրելուց ընտրեն, որպեսզի զգան, որ պատրաստ են, սիրում են, կարող են երկար աշխատել, որովհետև կա մի այսպիսի հասկացություն, սինդրոմ էմոցիոնալ վիգարանի, այսինքն երբ որ մարդը, ասենք թե նոր սկսում է աշխատել, դա գրեթե բոլոր մասնագետներին վերաբերում է, կարող է սկզբնապես շատ աշխատել, ասենք հոգեբանը մի այցելուի հետ կամ մի քանիսի հետ, հետո արդեն ասես սպառվում է էմոցիոնալ դաշտը, և մյուսների հետ ավելի էներգիան չի բավականացնում, ավելի կոպտանում է, ավելի դժվար է աշխատում, հետևաբար նշանակում է նա պետք է գնալ հարցակում, հանգստի վերականգնվել, այս նույնպես գույություն ուրեմ, սա նույնպես կարող հանգարել հարցունակից շպանը։ Այնակ աշխատանքային պայմաներում ինչ խնդիրներով են ավել շատ ձեզ այցելում, ինչ տարիքային սահմանափակումներ են ունենում, ավելի շատ ինչ խնդիր կա, ինչն է հուզում մեր ժողովրդին։ Ուրեմն ասեմ այսպես, տարիքային սահմանափակում չկա, եղել են դեպքեր, երբ որ եկել են, ասել են, թե դուք երեխայի հոգեբանեք, չէ, կամ մանկական հոգեբանեք, իհարկե գիտեք, կա նման նեղ սահմանափակումներ, գուցե աշխարհի մասշտաբով կամ Հայաստանում, այլտեղ ես չգիտեմ, բայց իրականում հոգեբանային ավելի շատ հարկավոր է բաժանել ոչ թե տարիքային առումով, այլ տեսաբանի և պրակտիկ հոգեբանի, որտեվ մենք այս մասին ձեր տաղավարից տարիներ առաջ ենք խոսել, բայց դա իհարկե անցել է ժամանակ, շատերը երբ չեն հիշում։ Տեսաբանները դրանք մարդիկ են, ովքեր որ զբաղվում են հիմնականում տվյալ առարկայի գիտության տեսական հարցերով, իհարկե չի կարելի խիստ սահմանափակել տեսությունն ու պրակտիկան, որտեվ դրանք նույնտեղից են վերցված, այդ տեսական գիտելիքները առանց պրակտիկայի անիմաստ են, բայց տեսաբանը սովորաբար իր, ասենք, լսարանի կամ օֆիսի պատերից դուրս չի գալիս, դա մարդկանց հետ կարող է չհաշվել, չհանդիպել, նա զբաղվում է միայն գրականությամբ, դրա վերլուծությամբ, դրանից ինչ-որ վիճակագրական տեղեկություններ, տվյալներ և ախտորոշում, ասենք, կամ կանխատեսումներ անելով, միայն տեսական։ Պրակտիկ հոգեբանը հիմնականում իհարկե պետք է անպայման օժտված լինի տեսական խորը գիտելիքներով, բայց զուգահեռաբար պետք է ունենա նաև շատ այլ բաներ, որոնք որ դժվար է մի նախադասությամբ ասել։ Պրակտիկ հոգեբաններ սովորաբար համարվում են այն մարդիկ, ովքեր որ 4 կիրառական կամ գործնական հոգեբանության ոլորտի տիրապետում են միասին, դա հոգեախտորոշումն է, դա հոգեբանական խորհրդատվությունն է, հոգեբանական շտկում է և հոգեթերապիան։ Եթե մարդը այս 4-ին չի տիրապետում, նա չի կարող ասել, որ ինքը պրակտիկ հոգեբան է։ Սա ես ասում եմ ամենայն պատասխանատվությամբ, որպես ոլորտում արդեն 2 տասնյակից ավելի աշխատող։
Իսկ ավելի շատ ինչ խնդիրներով են ձեզ դիմում? Խնդիրներ ասեմ ձեզ, հիմա ներկայում, որտեղ ես աշխատում եմ պոլիկլինիկայում, որը որ միակ լիցենզավորված կենտրոնն է Վանաձորի, դա Գուգաշ պոլիկլինիկան է, մեր հիմնական խնդիրը դա աուտիզմն է, որը վաղ մանկական հոգեկան հիվանդություն է, դե որոշ մասով ասում են նևրոլոգիական, բայց ես ավելի հակված եմ նա, որ դա վաղ մանկական շիզոֆրենիա է, ովքեր որ հոգեբուժությանը կամ կլինիկական հոգեբանության ծանոթ են, կարծում եմ չեն առարկի։ Իսկ մեծեր ետ բնականաբար թիրախային խումբը սենց պայմանական ասենք 20-ից 40-50 տարեկաններն են, ովքեր որ դիմում են և միջանցնան և ներանցնան խնդիրներով, ընդհանրապես կոնսուլտացիան և հոգեթերապիան իրարից կարելի է առանձնացնել հենց նրանով, թե ինչի վրա շեշտում։ Եթե ասենք մարդը գալիս է, բողոքում է, որ ասենք, չգիտեմ, կնոջ հետ, ամուսնու հետ, կեսուրի հետ, կեսարի հետ, ինչ-որ խնդիրներ կա, այսինքն միջազգային հարաբերությունները, դրանք ավելի շատ ենթադրում են խորհրդատվություն։ Եթե ասում ես շատ շուտ զայրանում եմ, վատ եմ քնում, վախենալու երազներ եմ տեսնում և այլ, այստեղ ավելի շատ խնդիրը ներանձնային է և հետևաբար նրա հետ ավելի շատ հոգեթերապիա է հարկավոր, քան թե կոնսուլտացիա։ Հոգեթերապիան ենթադրում է ավելի երկար աշխատանք, ենթադրում է ավելի խորը գիտելիքներ և որոշակի տիպի փոխհարաբերություններ են առաջանում հոգեբանի և այցելուի միջև, որոնք հոգեբանից ավելի մեծ պատասխանատվություն են պահանջում, որովհետև այ ովքեր որ աշխատում են կամ ծանոթ են հասկացությանը, առաջանում է տրանսֆեր, այսինքն փոխանցում է այցելուն հոգեբանի անձին այն բոլոր պահանջմունքները, որոնք որ առօրյայում իր մոտ մնացել են թերի կամ կիսատ։ Այսինքն ենթադրենք նա ասի ամբողջ գիշեր ձեր մասին էի մտածում, երազում ձեզ եմ տեսել եւ այլ, հոգեբանը չպետք է մտածի, որ ուրեմն իրան սիրում է, ինքը յուրատուկ է եւ այլ, պետք է մտածի, որ այդ մարդը ուրեմն հենց այդ խնդիրը ուներ իրականում։ Այ հենց խոսեցինք երազներից, երազները ինչ որ մի ձև կարող են ազդել մարդու թե առօրյային, թե տրամադրության վրա։ Ես ձեզ ասեմ, ուրեմն դա կարող է լինել երազը եւ պատճառ եւ հետեւանք։ Եթե նայենք այն իմաստով, որ կլինիկական տեսանկյունից երազները ունեն շատ խորը ախտորոշիչ նշանակություն, ինչպես հոգեկան ու հոգեբանական, որտեղ դրանք տարբեր են, այնպես էլ օրգանական, ֆիզիկական առողջության կամ հիվանդության տեսանկյունից, տասնամյակներ շուտ անգամ երազը կարող է օրգանիզմում սկսված դանդաղընթաց պրոցեսների մասին հուշել իր տիրոջը, որը որ դեռևս ոչ մի սարքավորում այդ մասին չի կարող ասել։ Եվ եթե կանք արդեն սովորական առողջ սովորական մարդկանց, նրանց մոտ երազը հուշում է բնավորության մասին, հուշում է պահանջմունքների բավարարվածության մասին, հուշում է նրանց կոնֆլիկտային հարաբերությունները կամ առկա փոխհարաբերությունները ուրիշների հետ, այսինքն երազը Ֆրեյդի պատկերավոր արտահայտությամբ ասենք դեպի անգիտակցական ընտանով արքայական պողոտան է։ Իսկ երազահանին ինչքան կարելի է հավատալ, չհավատալ։ Չէ, դրան դեմ եմ ասեմ ինչ, որովհետև երազահանը դա միջև երազանը, ասեմ այսպես, ընդհանրապես պրակտիկ հոգեբանության ամենաանկյունակարային պահերից մեկը դա մեկնաբանությունն է։ Ասենք թե յուրաքանչյուր մարդ իր պատկերացումն ունի, թե որն է իր խնդիրը։ Եթե մասնագետը կոպիտ ասած հալաջողը ընդունի նրա ասած, ուրեմն նա մասնագետ չի։ Այսինքն նա ի գիտություն պետք է ընդունի ձեր ասածը, նկատի ունենք, որ այդ խնդիրը ներկայացնում է, և կախված նրանից, թե ինչ տեսական ուղղության լույսի տակ է իքը աշխատում, արդեն մեկնաբանության մեջ պետք է լինի ավելի զգույշ, ավելի կոռեկտ, որովհետև մեկնաբանությունը հենց ամենադժվար մասն է, որը որ ինքը ազդում է, այսինքն տված ինֆորմացիան վերակառուցած պետք է վերադարձնի այցելուին։ Եթե մեկնաբանությունը ինքը սխալ տա, չպետք է մոռանալ, որ նրա հեղինակությունը կարող է բավականին լուրջ հետևանք ունենալ, ինչպես դրական, այնպես էլ բացասական։ Դրա համար երազանքները, գրողները, եթե պատրաստի ինչ-որ բացատրություն ունեն, պետք է շատ մեծ պատասխանատվություն կրեն գրածի համար։ Բայց ասենք թե, չգիտեմ, այս տեսավեսա նշանակում են, տես որտեղից գիտեք, հասկանում եք, որպեսզի դա հավաստի դառնա, պետք է անպայման անցնի որոշակի ստուգումներ, պետք է անցնի անպայման ինչ-որ էքսպերիմենտալ ճանապարհ, որպեսզի մենք իրանք ունենանք ասելու, որ դա այդպես է։ Ասենք Ֆրեյդին շատ էին մեղադրում կամայականության մեջ, որովհետև նա երազների մեջ, գիտեք, առանձնացնում է սիմվոլիկաները, կանացի տղամարդկային և այլ և այլ, և համամարդկային և սեռային տարբերությամբ։ Նրա աշակերտներից շատերը էքսպերիմենտալ հիպնոսի մեջ փորձել են հակառակ անել, այսինքն ներշնչել են որևէ միտք
այցելուին եւ նա սիմվոլիկոյն տեսել է ինչ որ Ֆրեյդը արդեն նախորդ ասել էր, այսինքն գտել են էքսպերիմենտալ ճանապարհ ու նա ասաց մի շարք բաներ համապատասխանում են իրականությանը։ Հակառակ դեպքում ասենք ես ուզում եմ այսպես եմ մեկնաբանում, դա կնշանակի որ դա մեկնաբանողի խնդիրը կամ նրա չբավարարված բաժուկների հետևանքն է, ոչ թե դա բոլորի համար ունիվերսալ այդ բացատրությունը ունի։ Այն ինչու՞ է խնդիրը։ Մեր հասարակության մեջ, նաև մեր մեջ, բոլորիս մեջ կարելի ասել, կա այսպիսի կարծրատիպ։ Ես գոնե հիշում եմ մի քանի տարի առաջ հատկապես հանդիպում էի նման երևույթի, երբ մարդիկ հոգեբանի մոտ գնալը ընկալում էին արդեն լուրջ խնդիր այնքանով, որ վայ բա որ հարևաններն իմանան, որ մենք մեր երեխուն տարանք հոգեբանի մոտ։ Չգիտես ինչու բոլորը կարծում են, որ եթե երեխային հատկապես տանում են հոգեբանի մոտ, ուրեմն նա հոգեկան շեղումների կամ կարելի է համարել, որ այս կարծրատիպը կոտրվել է մեզ մոտ, թե դեռևս կա այդ առումով խնդիր։ Կարծում եմ հիմնականում չկա, բայց իհարկե անհատներ հաստատ կան, ովքեր որ կունենան։ Ասեմ խնդիրը ինչու՞մ է, ուրեմն մեր աշխատանքը իրականում դա գաղտնի աշխատանք է, որտեվ ես դեպք եմ ունեցել տարիներ առաջ Վանաձորյան խճանկարում տպագրվեց, որ ասենք նշանված էին նշանածներ, սկզբից տղան եկավ, հետո աղջիկը մեկը մեկի մասի չգիտեր, երկուսն էլ իմոտ են եկել, հասկանու՞մ եք, այսինքն դեպքեր կա, որ այդ ընդունվածը տենց է մտածում աստված իրանց հետ։ Ես համարում եմ, որ յուրաքանչյուրը, որ փնտրում է, գիտի ինչա փնտրում է, ու մոտ է գնում։ Դրա համար, քանի որ դες չեմ բարձրաձայնում, թե տարի քանի հարյուր, քանի հազար հիվանդու այցելու եմ ընդունում, դրա համար թող մտածեն այդպես, դա ապացուցելու կամ ցույց տալու ինչ-որ բան չունի, էլի հասկանու՞մ եք, հարկավոր է դիմողին փորձել օգնել, եթե դա մեր կոմպետենտության շրջանակում է, որտեվ մասնագետ բառացի միանգամից տեղացի զարմացան, մասը իմացող, այսինքն մասնագետ նշանակում է, որ հնարավոր չի ընդգրկել անընդգրկելին, իմացությունը, գիտելիքը, աշխարհը, ամեն ինչը դա անսահման է, մենք դրա միայն չնչի մասն ենք տիրապետում, եթե տիրապետում ենք, եւ հետեւաբար այդ մասով էլ փորձում ենք օգնել կոնկրետ մարդուն, եւ դա բարձրաձայնելու բան չի, դա իմ գործն է, ես պարտավորեմ անում եմ, հասկանու՞մ եք, այսինքն առավելովս այնտեղ, որտեղ որ մենք գործ ունենք նման նոր մածիր այդ, որը որ մարդու հոգեկան աշխարհն է, որտեղ դա մի սարսափելի խորը եւ մեծ աշխարհ է, որտեղ կարող է մարդու ուղակի խորասուզմի դուրս չգա։ Հետեւաբար այստեղ կատարված տարաձայնել, բարձրաձայնել պետք է շատ զգուշ լինել։ Այնակ համացանցում շատ ենք հանդիպում տարածված ինչ-որ թեստեր, ինչ-որ հոգեբանական ժեստերի վերաբերյալ թյուր, ինչ-որ բաներ, ինչպես եք վերաբերվում, արդյոք հետևում եք, արդյոք աշխատում եք ուղղությամբ, որպեսի նման… Այսպիսի մի բան կար, օրինակ իմ ընկերներից երկուսը բանակային տարիներին իրենք շատ լավ ուսումնասիրում էին հատկապես ժեստերի լեզուն, հա, հոգեբանության մեջ, եւ անընդհատ իրենց ինչի գալիս էին իմ վրա փորձարկելու իրենց կարդացածը։ Ես կուզենայի ձեզ արդեն որպես հոգեբանի պրոֆեսիոնալ մասնագետի հարցնել, որքանով է պետք տեղ տալ այդ ժեստերին, օրինակ իրենք ասում են, այ եթե դու հիմա այս կողմ ես նայում ու ասում ես ես ինչ բան, ուրեմն դու սուտ ես ասում, ինչքանով է պետք դրան տեղ հատկացնել եւ հարցը հասկացա, հարցը շատ տարողունակ է, հետաքրքիր է, ուրեմն սկսեմ տեստերից, եթե դեն չեք։ Ընդհանրապես աշխարհում կա մոտավորապես 15,000 տեստ, բայց իհարկե դրանցից նրանք, որոնք որ առավել հավաստի են, հուսալի են, ստուգված են եւ ուրեմն ճշգրիտ են, դրանք մի քանի տասնյակն են։ Մեր պրակտիկայում մենք մոտավորապես 10-15 ենք օգտագործում, ես կանձամբ, որտեղ դրանցից յուրաքանչյուրը կարող է մարդու մասին այնքան բան ասել, որ ինքը չի պատկերացնում։ Դրանք հիմնական պրոյեկտիվ տեխնիկաներն են, ուրեմն տեստը կարող է լինել հարցանային, ինչպես գիտեք, ասենք հարցնում եք, պատասխանում է, հա, դրանց հիմա վրա ինչ-որ բալեր կամ որոշակի գծեր ենք հայտերում, կարող է դու նկարես, կարող է եւ պատրաստի նկարներ նայելով ասես ինչ ես տեսնում։ Այո, դրանք հիմնական պրոյեկտիվ տեխնիկաներն են, որոնք շատ բարձր հավաստիություն եւ հուսալիություն ունեն։ Հետեւաբար համացանցային տեստերին ես ասեմ, շատ չեմ հետևել, չեմ նայել, եթե մի բան շատ բարձրացնում են, դրանից որակ հաստատ ուժում։ Իհարկե։ Բաներ կա, որ գիտեք, ասենք Ռոշախի տեստի վրա աշխարհի ամենահայտի տեստերից մեկն է։ Աշխարհում երկու ինստիտուտ է աշխատում։ Մի տեստով երկու ինստիտուտ գործում են։ Հետևաբար ինչքան բարդ բաներ նայի հայտ բերում, որ
100-ը մարդիկ մենակ մի տեստի վրա աշխատում են։ Նու պարզության համար ասեմ, դա սուրճի բաժակի մրուժն է։ Նեու շատերը նայում ասում են, ձի են կաց մուրազ է, ձի չկա բե մուրազ է։ Այսինքն իմաստը նա է, որ իրական ամեն մեկը տեսնում են, ինչ-որ իր մեջ կա, ոչ թե դիմացինի հոգեվիճակն է սուրճի բաժակում տեսնում, այլ իր մեջ, դա այսինքն ռոշախի տեստի պարզեցված տեսակն է։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, ուրեմն շփումը, որտեղ ժեստերը դրանք երկրորդին, որոնք հայտ են գալիս շփման մեջ, հա։ Շփումը մենք մենք չի ասենք, սոցիալական հոգեբանները պայմանականորեն բաժանում են 3 մեծ մասի՝ դա պերցեպցիա, ինտերակցիա եւ կոմունիկացիա։ Շփումը դա բաժանում են 3 մասի եւ ոչ վերբալ կոմունիկացիան, հենց կոմունիկացիան, այսինքն հաղորդակցում ունի 2 մաս։ Ժեստերը մտնում են ոչ վերբալ կոմունիկացիայի մեջ եւ ընդունված է, որ ժեստերը ճիշտ մեկնաբանելու համար գոյություն ունի մի քանի սկզբունք։ Պետք է հաշվառնենք ազգային առանձնատկությունները մշակութային, որտեղ նույն ժեստը, ասենք թե Ճապոնիայում նշանակում է մի բան, Ֆրանսիայում ուրիշ բան, ասենք Հայաստանում ավելի։ Հայաստանում եւ Մերձավոր Արևելյան երկրներում ուրիշ բան, նույն ասենք օղակի օր ժեստը կամ օքեյը կամ նույն հաղթանակի ժեստը, այդտեղ կա դա, ասենք, վիրավորանք է, այդտեղ կա հյուրանք է, այդտեղ կա հաղթանակի նշան։ Իհարկե, Պարսկաստանի հետ էլ չի ասենք։ Այո, դրա համար նախ պետք է հաշվառնել այդ առանձնատկությունը։ Երկրորդ, անհատական տարիքային առանձնատկությունները, նույնպես, որովհետև ասենք, եթե երեխան որևէ ստի ժեստը կատարում, նրա համար այդ ժեստը ավելի ընդգրկուն եւ տեվական է լինում, եթե մեծն է դառնում, կարող է շատ անկատ անել, ասենք ընդհանրապես, եթե երեխան բերանը փակում է, ուրեմն սուտ է, ասենք միջ այդ մեծը նույն բանը կարող անել, մատը քթին կպնելով կամ բերանի անկյունը կպնելով, այսինքն ավելի պետք է ուշադիր լինել, որպեսզի դա ворսալ։ Եվ բացի այդ պետք է հաշվառնել, թե ինչ պայմաններում ինչ ենթատեքստում է դարվում, ասենք թե այս ժեստը համարվում է պաշտպանական ժեստ, բայց եթե մարդը դա զբրան է կատարում, կարելի է մտածել, նա ուղղակի մրսում է։ Այո, ուղղակի մրսում է, իսկ պետք է հասկանալ ենթատեքստը։ Հետևաբար, մինչև մենք այս պայմանները չիմանանք հաշվի առնել, չառնելու դեպքում մենք մեկնաբանության մեջ կարող ենք սխալվել։ Նույնպես եւ խոսքը պետք է ժեստերին համահունչ լինի։ Եթե մարդը խոսելիս ձեռքի է փակ, նշանակում է, նա ինչ-որ բան է թաքցում։ Այսքան ստում է։ Եթե մի արցնել, որ եթե մարդը ճիշտ է ասում, նա խոսելիս ձեռքերը բաց է։ Այսինքն ես ձեզ խոպելու բան չունեմ։ Հետևաբար սա կոչվում է կոնգրուենտություն, այսինքն պետք է խոսքն ու ժեստերը բռնեն իրար, եթե չեն բռնում, եթե զգում եք, որ մի բան են չի, ուրեմն պետք է առաջնայնություն տալ ոչ թե ասածին, այլ ժեստերին։ Այս sense սկզբունքներ կա, որոնք հաշվի առնելուց հետո նոր միայն կարելի է արդեն մտածել այդ ժեստը ինչ է նշանակում։ Բացի այդ, ձեր ասածի մեջ ուրիշ բան կա, որը ոչ արդեն դա ժեստերի հետ կապված չի, դա կապված է նեյրո լեզվաբանական ծրագրավորման հետ, որտեվ երբ որ մենք բացի ձեռքեր ոտքերի բարմի ժեստերը, մենք ունենք նաև հայացքի լեզուն, եւ հայացքի լեզուն ենթադրում է ուղեղային որոշակի արխիտեկտոնիկա, այսինքն դա ինչ է նշանակում, ասենք աշլիկների մոտ ցաղկի սագունդը, ցաղկիների մոտ աչքի սագունդը, ինչ իմաստով, եթե մենք օրինակ որևէ բան ուզում ենք հիշենք, մենք նայում ենք ցաղ վերև, եթե աշլիկ ենք, եւ հետեւաբար եթե ձեզ բան հարցնեն, որ դուք պետք է հիշեք, բայց նայում եք ոչ թե ցաղ վերև, այլ աչք վերև, որը ոչ թե դուք հիշում եք, այլ երևակայում եք, ստեղծագործում եք, հետեւաբար խափում եք, այս իմաստով սա կարելի է համարել, որ այդ բանը մարդը ասենք օրինակ, բայց դրա համար պետք է նույնպես նա ուրեմն ախտորոշել, լավ ճանաչել, որ իքը աշլիկ է, ձախլիկ է, թե չէ, որտեվ եթե իր մոտ դա հանկարծ հիշողության ուղված դին եւ մենք ասենք ստում ես, մենք մարդուն անտեղի կմեղադրենք։ Բացի այդ էլ եմ ասում, ստելը միայն հայացքով չի, ստելը պետք է եւ մարդուն լավ ճանաչել, եւ բացի այդ նորից եմ ասում, այդ բոլոր թվարկածները չկրկնեմ, ու նույնպես եւ իր ժեստերը բաց են փակեն, ասենք ստի ժամանակ, եթե մարդուն բացահայտում ենք, սկսում է օձիկը քանդել, ասենք տականում է, Դեսմոնդ Մորիսի սկսում է ներվային համակարգից ինքը քրտնել, այրվել, այրոցի զգացում է ունենում, կամ երեսը, կամ քիթը, կամ բան, ես կարմրում եմ օրինակ, դե ուրեմն դու պրոֆեսիոնալ ստել չգիտես, պրոֆեսիոնալ ստախոսը այդ բոլորը արդեն հաշվում է, օգտագործում են դրա համար։ Բոլոր դեպքում ես օրինակում եմ, որ ամեն ինչ ասվի պարս, երկե դրա հետևանքները սարսափելի են, բայց ավելի լավ է այդպես, քան թե
ես հիշում եմ ընկերները մի անգամ ինձ նորից բանակային տարիներին ասում էին, որ եթե մարդը մոտենում է մի ուրիշին բարևելու ժամանակ, եթե նա ձեռքը այսպես է անում, այսինքն շատ չի երկարացնում դեպի այն մարդուն պետք է բարևի, դա մեծամտության նշան է, որտեղ նա չի ուզում է, որ իրեն մոտենան ու բարևեն, ասում է, բայց եթե ձեռքը այսպես է անում, ուրեմն ինքը պարզ մարդ է, ձեռքը մեկնի։ Համաձայն չեմ, մեկնաբանության մեջ ուրեմն ասեմ հակառակական։ Երբ որ մենք խոսում ենք ժեստերից, կա նաև պրոքսեմիկա, ոչ վերբալ կոմունիկացիայի մեջ կա պրոքսեմիկա, այսինքն այն տարածական հեռավորությունը, որը ոչ մարդիկ իրարից գտնում են տվյալ մշակույթում, որտեղ օրինակ ինչքան բնակչությունը խիտ է, այնքան տարածություն ավելի կարճ է հարկավոր մարդու, որտեղ ոչ թե հարկավոր, այլ այդքան ունի, ասենք թե մեր անձնական գոտին կամ ինձ գոտի մոտապես 46 սանտիմետր է, ասիական երկրներում 23 սանտիմետր, այսինքն եթե ճապոնացին ու ամերիկացին իրար հետ խոսեն, ճապոնացին հա պետք է մոտենա մտի նրա ինձ գոտին, ամերիկացին պետք է հա հեռանա, տպարություն ունեցա, որ նա խախտում է միսի գոտին, բայց ուղղակի նա սովոր է այդ մտոլորտին, այդ վիճակին, բարևելու ժամանակ, երբ որ ձեռքը երկարում է, այստեղ կարելի է մտածել, որ ինքը դիմացինի պահում է ավելի հեռու գոտի վրա, այսինքն ոչ թե դա պարզության նշան է, այլ ընդհակառակը, ինչ որտեղ ավելի վատ չի թողում մոտ, եւ հակառակը, սա կա նշանակել, որ նա վստահ չի իր ուժերի վրա, եթե ես ընդանկյունային բարևում, դա կարելի է մտածել, որ թույլ է տալիս, որ դիմացինը մտի իր ինձ իմ գոտին, տարածք եւ հետեւաբար նշանակում ինքը վստահ չի իր վրա, դա մարդը ասում, երևույթը նույնն է մեկնաբանությունը տարբեր, պետք է մի քանի աղբյուրներից օգտվել, որպեսզի ճիշտ մոտեցում լինի, քանի որ սխալվել դեպքում մեղավորում ենք լինենք։ Եվ քանի որ մեր ժամանակը սահմանափակ է, բայց ես մի բան էլ եմ ուզում հարցնել, այսպիսի մի բան էլ կար, իմ ընկերներից մեկը նորից անդադ համոզում էր, որ հնարավոր է ընկնել մարդու նույն հաճախականության մեջ և կառավարել այդ մարդուն, թե շարժումներով, թե ամենչով, սա հնարավոր է թե ոչ։ Այն օրվա ասած բանը, որ ասեցի, նեյրոլեզվաբանական ծրագրավորում, դա հենց ինքը օգտագործում է դա։ Գիտեք ինչ, ես երբ եմ ասել, նույն ծաղկից մեղում է ռեսարկը, մոցի թույն, դա մեթոդիկա է, որը ժամանակակից արտասահմանյան հիպնոսի տեսակ է, մենք համարում ենք, որ դա կարող է օգտագործվել նաև մանիպուլյացիայի նպատակով, այսինքն եթե ասենք Միլտոն Էրիքսոնը կամ Բենդերը, Գրինդերը, նրանք ովքեր ստեղծել են ձեր ասած մեթոդիկան, նրանք դա ստեղծել են բարի նպատակներով, որպեսզի մենք մարդուն, ով վախ ունի կամ արդյունավետ վարքագիծ չունի, օգնենք, եթե ինչ-որ մեկը դա տիրապետում է, դիմացին ինկրկնում է նրա շնչառությունը, աչքերի թարթելը, խոսելու տեմպը և տանում է իր ուզած ուղղությամբ, ուրեմն պատասխանատվությունը նրա վրա է, մեթոդիկան մեղավոր չի։ Նման բան կա, դա նեյրոլեզվաբանական ծրագրավորումն է կամ ներկայում ասենք ժամանակակից ամերիկյան հիպնոսը, որտեվ ավանդական հիպնոսի մասի բոլորդ գիտեք, բայց NLP-ն բավական երիտասարդ գիտություն է, և նույնիսկ մեր մոտ պետհամարսան դա արգելված է պարապել, որտեղ մտածում է, որ դա սեկտա է, բայց իմ կենտրոնում կոնկրետ ես և իմ կոլեգաները պարապում ենք։ Շնորհակալություն բովանդակալի զրույցի համար։ Այո, շնորհակալություն պարոն Հարությունյան, սիրելի բարեկամներ, եւս մեկ անգամ հիշեցնենք, որ այսօր մեր հյուրն էր հոգեբան Արծվի Հարությունյանը, շնորհակալություն ձեզ բովանդակալից եւ հետաքրքիր ու հաճելի զրույցի համար։ Իսկ հիմա սիրելի հեռուստադիտողներ, մեր եթերում գեղեցիկ երաժշտություն եւ կվերադառնանք լավաբար։ Այո, խնդրեմ երաժշտություն, որից հետո նորից կհանդիպենք սիրելի բարեկամներ։ Վերադարձանք տաղավար սիրելի հեռուստադիտողներ, եւ մենք խոսում ենք գյուտարար երեխաներից, եւ հիմա կխոսենք թե ինչ հայտնի գյուտեր են արել փոքրիկ երեխաները։ Այո, սիրելի բարեկամներ, բավականին հետաքրքիր գյուտեր կան, որոնք մենք նաեւ առօրյա կյանքում օգտագործում ենք, բայց չգիտենք որ իրերին կամ օգտագործում ենք, եւ չգիտենք որ դրանց հեղինակները երեխաներն են, սիրելի բարեկամներ։ Պարզվում է, որ պլաստիրինի հեղինակը մի դպրոցական աղջիկ է, իդեպ նա եղել է պաստառների համար նախատեսված մակրող նյութի
հայտնի արտադրողի թորնիկ Կլեո Մակվիկերան, սիրելի բարեկամների, դեպ այդ նյութը, որ արտադրել են ժամանակին իր պապիկը, նախատեսված է եղել պաստառները ածխի փոշուց մաքրելու համար, ուղղակի աղջիկն առաջարկել այն օգտագործել խաղալու համար, եւ նրա միջից հեռացրել են մաքրելու բաղադրիչը, ավելացրել են նուշի յուղ եւ գունանյութը, եւ արդյունքում ստացվել է բոլոր երեխաների ամենասիրելի պլաստիկը։ Եվ ինչու ոչ մեծիկների։ Այո, երբեմն նաև հանդիպում է այդպես, որ մեծերն են խաղում պլաստիկինով։ Ցրտից պաշտպանվելու համար մորթե ականջակալների գաղափարը պատկանում է ամերիկացի Չեստեր Գրինվուդին, որը սիրում էր չմուշկնել, քշել եւ միաժամանակ լսել երաժշտություն, եւ ես նույնպես շատ սիրում եմ այդ ականջակալները եւ շատ կրում եմ։ Իդեպ սիրելի բարեկամներ, Բրայլի տարատեսակը, որը շոշափվող գետիկներով տարատեսակն է նախատեսված քույրերի համար, մշակել է ֆրանսիացի ձեռահաս 15-ամյա Լուի Բրայլը, կոշկակարի որդի, ով քույրեր 3 տարեկանից։ Իդեպ սիրելի բարեկամներ, նրա տարատեսակի համար հիմք են ծառայել հրետանային կապիտան Շարլ Բարբեի գիշերային տարատեսակը, որը նրանք օգտագործում էին այն ժամանակվա որականների միջև, ուրեմն տարբեր տեսակի ինֆորմացիոն տեղափոխումների համար, սիրելի բարեկամներ։ Իսկ բատուտի ստեղծման գաղափարը պատկանում է մարմնամարզիկ Ջորջ Նինսենին։ Իդեպ սիրելի բարեկամներ, մրգային սառույց պաղպաղակը փայտիկի վրա առաջին անգամ պատրաստել է 11-ամյա Ֆրենկ Էպերսոնը։ 16-ամյա Մաքսիմ Էմման ստեղծել է ռոբոտ, որը կատարում էր ինժեների աշխատանք, այն նկարում էր կառույցը, չափում էր տարածքը և ռադիո ազդանիշների շնորհիվ տվյալները փոխանցում էր համակարգչին։ Իսկ ահա 16-ամյա Վադիմ Խոմիչը Ժիտոմիրից հորինել է մի սարք, որը արգելափակում է ավտոմեքենայի աշխատանք այն ժամանակ, երբ վարորդը խմած է լինում։ Մոսկվայի դպրոցականներից մեկը, 13 տարեկան Դմիտրի Ռեզնիևը, պետական բժշկական ստոմատոլոգիական համալսարանի մասնագետների հետ մշակել է եւ ստեղծել ատամի խոզանակ, որը հատուկ է, որը ստեղծվել էր տիեզերագնացների համար։ Իդեպ սիրելի բարեկամներ, 13-ամյա աշակերտուհի Մելորի Քյուվմենը ԱՄՆ Մանչեսթեր քաղաքից հայտնագործել է, որքան էլ զարմանալի լինի, դեղ զկրտոցի դեմ, սիրելի բարեկամներ, այս դեղամիջոցի բաղադրության մեջ մտնում են սովորական նաբաթ, շաքար եւ խնձորի քացախ։ Իդեպ այս նորույթը արդեն ունի իր անվանումը, որը Հիկուպսոս, այսպես է կոչվում այս նոր դեղը, որը նախատեսված է զկրտոցի դեմ։ Եվ իհարկե, սիրելի հեռուստադիտողներ, շնորհակալություն ենք հայտնում այդ երեխաներին, մեր կյանքը իրոք ավելի տաք, ավելի հետաքրքիր դարձնելու համար, ավելացնելու բաննաս։ Եվ ես անպայման ուզում եմ եւս մեկ գյուտի մասին խոսել, որը կարծում եմ բավականին կհետաքրքրի մեր հեռուստադիտողներից շատերին, դա վիրակապն առանց ցավի հանելու նյութն է, սիրելի բարեկամներ, այն ստեղծել է 8-ամյա Ալանա Մայերսը Դանեդինից, Ֆլորիդա նահանգից, սիրելի բարեկամներ, այս ուրեմն նյութի բաղադրության մեջ մտնում է օճառը, լավանդայի յուղը եւ ջուրը, այս գաղափարն առաջացել է այն ժամանակ, երբ անհրաժեշտություն է եղել պարբերաբար փոխել վիրակապը, երբ նա դուրս է գրվել հիվանդանոցից։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, իսկ հիմա մեր եթերում հումորային 6 կադր և կվերադառնանք տաղավար։ Այո, մի փոքր ժպիտ Ֆորտունայի եթերում, որից հետո կշարունակենք։ Մի փոքր չէ, շատ ժպիտ Ֆորտունայի եթերում։ Շատ ժպիտ Ֆորտունայի եթերում։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, բարձր տրամադրությամբ նորից վերադառնում ենք տաղավար, նորից բոլորիդ ասում բարի լույս, բարի առավոտ եւ բարի օր ենք մաղթում, ձեր գործերին մաղթում ենք առաջընթաց, թող այսօր բոլոր այն պլանները, որոնք դուք նշել եք ձեր օրագրում, անպայման իրականի կատարածվեն, սիրելի բարեկամներ։ Եվ իհարկե այս պահին մեզ մոտ տատիկի դեղատոմսն է, այսօր խոսելու ենք ինչից։ Այսօր խոսելու ենք հրաշագործ կաղամբի օգտակար հատկություններից, շատ սիրելի բարեկամներ, այսպիսի խոս կազմում են չեղատ տեղը, կաղամբն է միրգ, եւ պատկերացրեք, որ դեղ չեղատ ժամանակ նաեւ կաղամբը կարող է շատ լավ դեղատոմս եւ լավ դեղամիջոց լինել։ Կաղամբից կերակուրներ պատրաստելիս մարդու մտքով դժվար թե անցնի, որ այդ բանջարեղենը շատ
օգտակար է եւ անգամ այո անգամ բուժում է։ Եվ սիրելի բարեկամներ, նշենք, որ երբ գարնանը թար միր կամ բանջարեղենը դեռևս հասունացած չի լինում, իսկ նախորդ տարվանը արդեն կորցրած է լինում իր վիտամինների պաշարը, խորհուրդ է տրվում ուտել թթու դրած կաղամբ։ Իդեպ նշենք, որ եթե կաղամբը թթու է դրվում ամբողջական կամ գոնե մեծ կտորներով, այն կրկնակի եւ երակի անգամ ավելի շատ է պահպանում իր մեջ այո օգտակար հատկությունները եւ վիտամինները։ Քան կտրտած, չէ՞։ Ինչպես։ Քան կտրտած։ Այո, եթե կաղամբը շատ մանր են կտրտում կամ քերիչով անցկացնում են, այն շատ շուտ կորցնում է իր բոլոր օգտակար հատկությունները։ Եվ սիրելի բարեկամներ, նաև մեր բժիշկները խորհուրդ են տալիս օգտագործել թարմ կաղամբի եւ ինչու ոչ նաեւ թթու դրած կաղամբի հյութը։ Այո, հենց կաղամբա հյութի թրջոցները կարող են օգնել հոդային հիվանդությունների ժամանակ։ Հարկավոր է վերցնել բրդյա կտոր եւ թրջել կաղամբա հյութի մեջ եւ դնել այն հոդի վրա, որը ցավում է, եւ հիվանդը կտեսնի, որ հոդացավը քիչ թե շատ սկսվում է արդեն քչանալ ցավը։ Եվ սիրելի բարեկամներ, չնայած նրան, որ կաղամբը ինքը որպես այդպիսին թե թթու դրած վիճակում, թե թարմ վիճակում բավականին օգտակար է, սակայն բժիշկները խորհուրդ են տալիս առավելապես օգտագործել կաղամբի հյութը, սիրելի բարեկամներ։ Իդեպ նշենք, որ այն երկարատև պահպանման պիտանի չէ, սիրելի հեռուստադիտողներ, նշենք, որ շնորհիվ իր ապահինող հատկությունների այս հյութը լայնորեն կիրառվում է ստամոքսի եւ աղիքի խոցային հիվանդությունների ժամանակ, այն օրգանիզմից արտամղում է խոլեստերին եւ թունավոր նյութերը, սիրելի բարեկամներ։ Կաղամբա հյութի օգտակար հատկությունները նաեւ ազդում են գաստրիտի դեպքում, իսկ անգինայի ժամանակ, սիրելի բարեկամներ, խորհուրդ է տրվում կոկորդը ողողել ջրի նոսրացված կաղամբա հյութով 1:1 հարաբերակցությամբ։ Իդեպ, սիրելի բարեկամներ, կաղամբա հյութը օգտակար է նաեւ հազի ժամանակ մեղրի հետ խառնած։ Սիրելի հեռուստադիտողներ, այս փաստը կհետաքրքրի նաև աղջիկներին եւ կանանց, քանի որ կաղամբա հյութը երիտասարդացնող հատկանիշներով է օժտված, հաճախ այն կիրառում են տարբեր դիմակսուկների պատրաստման մեջ։ Կաղամբա հյութով ներծծված թանձիվը դնում են դեմքին եւ 10-ից 15 րոպե պահում, որից հետո դեմքը լվանում են սառը ջրով։ Նման միջոցառումները պետք է անել շաբաթական 2-ից 3 օր, որպեսզի արդյունքը զգալի լինի։ Երևի թե այսքանը, սիրելի բարեկամներ, կաղամբի օգտակար հատկությունների մասին։ Այժմ ևս մեկ ընդմիջում, ինչ են առաջարկում մեզ հիմա Ասիա։ Կտեսնենք, թե ինչ կառաջարկի մեր ռեժիսորը մեզ։ Եվ այսպես, հիմա տեսնենք ռեժիսորը ինչ է առաջարկում, որից հետո նորից կվերադառնանք տաղավար, սիրելի հեռուստադիտողներ։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, ևս մեկ անգամ բոլորի չենք օգնում ասել բարի լույս եւ ասել բարի օր բոլորին, սիրելի հեռուստադիտողներ։ Այս պահին մենք ուզում ենք խոսել տարբեր միֆերից, որոնք տարածված են մեր առօրյայում, եւ եթե ոչ ամեն օր, ապա գոնե շաբաթը մեկ անգամ մենք հանդիպում ենք նմանատիպ իրավիճակի կամ գոնե նմանատիպ խոսակցության մեջ ենք լինում, եւ շատ հետաքրքիր է իմանալ դրանց իրական վիճակները, սիրելի հեռուստադիտողներ։ Եվ իհարկե կա այսպիսի մի հետաքրքիր միֆ, ասում են, թե վերելակը, եթե աստված չանի, կտրվում է, պետք է ցատկես վերելակի մեջ, որպիսի չվնասվեց։ Սա ամենևին էլ չի բարձրացնի ձեր ողջ մնալու հավանականությունը, դա կարող է փրկել միայն այն դեպքում, եթե դուք ցատկեք ճիշտ ժամանակին։ Եվ իհարկե ցատկի ժամանակ պետք է ձեր մարմնի արագությունը ավելի արագ լինի, քան ընկնող վերելակինը։ Իսկապես հասկանալի է, որ այն ձեզ հաստատ չի օգնի։ Իսկ ահա մի շատ տարածված միֆ կա, սիրելի բարեկամներ, իբր թե օձի կծելուց հետո պետք է անմիջապես վերքից ծծել օձի թույնը։ Սա ընդամենը միֆ է, սիրելի հեռուստադիտողներ, իրականում այն որևէ օգուտ չի տալիս եւ շատ դեպքերում կարող է նաեւ մահացու հետևանք ունենալ, եթե օրինակ կողնակի մարդ թեկուզ փորձում է այդ վերքից քաշել օձի թույնը, եւ եթե հանկարծ նա բերանում անգամ մի աննշան
վնասված եւ վերքային հատված լինի, ապա օցիթուինը շատ արագ կազդի նաեւ այդ կողքի մարդուն եւ նրան նույնպես կարող է հասցնել մահվան դուռը։ Իսկ եթե հենց ինքը վիրավորն է փորձում ծծել օցիթուինը, դա ընդամենը կարող է արագացնել նրա մահը, այնպես որ ամենաճիշտ տարբերակը, որը խորհուրդ են տալիս նաեւ բժիշկները, դա այն է, որ պետք է պարանով կանգնեցնել այդ հատվածի, քանի որ հիմնականում օծերը կծում են վերջույթները, պետք է կանգնեցնել, դադարեցնել այդ հատվածի առնահոսությունը եւ հնարավորինս արագ եւ կարճ ժամանակում դիմել բժշկի առանց որևէ կողմնակի ազդեցության։ Սիրելի հեռուստադիտողներ, ասում են, որ անապատում գտնվելիս ավազը կարող է քեզ քաշել եւ դու ամբողջովին ընկղմվես այդ ավազի մեջ։ Դա այդպես չէ, սիրելի հեռուստադիտողներ, քանի որ հնարավոր չէ ավազը քաշի ձեզ, այլ հնարավոր է, որ սովորական ջրազրկումից կամ կորած լինեք անապատում, ես ձեզ շուտ չգտնեն, այդ իսկ պատճառով ինչ որ վատ բան պատահի, բայց ավազը չի քաշում ձեզ իր մեջ։ Այո, ավազը ավելի շատ ընդհանրապես ջրազրկում է ձեր օրգանիզմը։ Եվ սիրելի բարեկամներ, այսպիսի մի տարածված միֆ կա, թե արջի հարձակման դեպքում պետք է ձևանալ մահացած։ Իրականում ամեն ինչ կախված է այդ արջի տրամադրությունից։ Իսկ թվում է, եթե այդ արջը առավոտյան դիտել է Ֆորտունայի բացենյակ հաղորդումը, հաստատ բարձր տրամադրությամբ կլինի եւ ձեզ ուղակի ձեռքով այսպես կանի ու կգնա։ Իսկ եթե հանկարծ նա չի հասցրել դիտել մեր հաղորդումը, ուզում եք մեռած ձևացեք, ուզում եք քնած ձևացեք, միևնույնն է, նրա ճիրաններից չեք պրծնի, սիրելի բարեկամներ։ Օրինակ գրիզլիները ագրեսիա են դրսևորում, նրանք արջի տեսակ են, սիրելի բարեկամներ, ագրեսիա են դրսևորում սովորաբար այն ժամանակ, երբ փորձում ես նրանց վնասել, իսկ եթե նրանք նկատում են, որ դու քեզնից որևէ վտանգ չես ներկայացնում, իր համար կարող են և նահանջել։ Նույնը իհարկե չես կարող ասել սև արջերի մասին, նրանք գրողում են իսկական գիշատիչների պես և բացարձակ էական չէ նրանց համար տվյալ պահին դու անշարժ ես, թե ոչ։ Իդեպ ամենակարևորը, սիրելի բարեկամներ, նման դեպքում խորհուրդ չի տրվում փախչել և վազել, դա ընդամենը ապարդյուն ջանք կլինի, որովհետև արջերը շատ ավելի արագ են վազում, քան մարդը, և եթե գոնե քայլելով մի 10 մետր էլ կերկարացնեք ձեր կյանքը, ապա վազելով ընդամենը 2 մետր հետո կհայտնվեք արջի ստամոքսում։ Եվ պետք է նշել, սիրելի բարեկամներ, որ տվյալ պարագայում ընդամենը կարելի է ձեռքի տակ ունեցած որևէ ուտելիք, որը կարող է հետաքրքրել արջին, թողնել գետնին և կամաց նահանջել դեպի հետ, նորից եմ կրկնում, առանց վազելու, որովհետև վազելը արժենալու է ձեր կյանքը, սիրելի բարեկամներ։ Իդեպ արջերը վախենում են նաև բարձր ձայներից, ես դա ուզում եմ անպայման նշել, եթե ուզում եք, որ արջը չի հարձակվում ձեզ վրա, բայց նաև չի էլ նահանջում, փորձեք բարձր ձայներ հանել ձեռքերով, այսպես փորձեք ձեզ հնարավորինս մեծ ցույց տալ, այդ դեպքում հաստատ արջը կվախենա ձեզնից։ Սիրելի հեռուստադիտողներ, հասկացանք, որ այսօր սևակի և արջի բենեֆիսներ, սակայն խոսքը փոխանցում ես ինձ սևակ։ Այո, խնդրեմ, կարող ես հիմա խոսել արջերից։ Ոչ, սիրելի հեռուստադիտողներ, կա մի այսպիսի միտք, միֆ, որը ասում է, թե պետք չէ վերքի մեջ օտարածին մարմին թողնել։ Սա շատ տարածված թյուրիմացություն է, քանի որ ավելի ճիշտ է մնա այդ ինչ որ կարող է լինել, ինչ կարող է լինել, այո, տարբեր կարող է լինել փայտի կտոր, փուշ, մետաղի որևէ կտոր, սիրելի այո, եւ նա ավելի շատ խցան է հանդիսանում, որպեսի շատ արյուն չկա, այո, անիթները վնասվել են, նա գոնե խցանի պես փակում է, որպեսի առնահոսություն, այնպես որ սիրելի հեռուստադիտողներ, հանելու փոխարեն ավելի լավ է զանգեք շտապ օգնություն, ես սպասեք առաջին օգնությանը, քան ինքնա գլուխ ինչ որ բաներ ձեռնարկեք, այո։ Եվ այսպես, սիրելի բարեկամներ, այսքանով ավարտենք մեր եթերը, ձեզ մաղթելով ամենայն լավն ու բարին, սիրելի հեռուստադիտողներ, կարևորը առողջ եղեք, թող ձեզնից հեռու լինեն բոլոր տեսակի գիշատիչները, սողունները, արջերը, այո, արջերը, և առհասարակ մեր միջավայրում նաև լինում են երկու տարնի սողուններ, նրանցից էլ հեռու մնացեք, սիրելի հեռուստադիտողներ, և առողջ եղեք, ամենակարևորը։ Ժպտացեք, սիրելի հեռուստադիտողներ, այսքան այսօր, ձեզ համար աշխատում էին Այսյա Կոստանդյանը և
Սևակ Սարգսյանը։ Շնորհակալություն ձեզ, մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք։ Կհանդիպենք։